Oriflame Beauty Award 2020 դիմահարդարների մրցույթի առաջին փուլին մասնակցել են մոտ 70 դիմահարդար Հայաստանի տարբեր քաղաքներից։ Այս փուլում 24 դիմահարդարները մրցում են լավագույն տասնյակում հայտնվելու համար։ Անակնկալ տուփեր, անակնկալ առաջադրանք, անծանոթ մոդելներ, որոնց դիմահարդարելու համար աղջիկներն ունեն ընդամենը 30 րոպե և դեկորատիվ կոսմետիկա The One Stockholm։ Դիմավորեք դիմահարդարների երկրորդ վեցնյակին։ Անիտ Հադևոսյան, Գայանե Գևորքյան, Իսկուհի Մագոյան, Քրիստինա Եղիազարյան, Շուշանիկ Ալեքյան, Անժելա Ղուկասյան։ Այսօր մեր խստապահան ջյուրիի կազմում են Մերի Մարտիրոսյան, Ֆայինա Հարությունյան, Հրանուշ Եղոյան։ Ողջույն սիրելի մասնակիցներ, եւ այսպիսով դուք այդ 24 ընտրյալների մեջ եք, ովքեր որ անցել են Կիսաեզրափակիչ փուլ։ Oriflame Beauty Award մրցույթի հաղթողը, մեկ հաղթողը մեկնելու է Շվեդիա վերապատրաստման եւ դառնալու է Oriflame ընկերության պաշտոնական դիմահարդարը։ Ձեր առջև գրված են The One արքեր, որոնցում դուք գտնեք այն գաղտնի արտադրանքը, որոնցով պետք է աշխատեք այսօրվա առաջադրանքը կատարելու համար։ Դրա համար դուք ունեք 30 րոպե ժամանակ։ Եվ ի՞նչ, 30 րոպեն սկսված է, բացեք ձեր տուփերը։ Դե ի՞նչ, սկսեցինք։ Երկրորդ թիմի առաջադրանքն է Podium Star։ Առաջադրանքի համար մեր մասնակիցներն ունեն ստվերաներկերի գեղեցիկ վառ գունապնակ, որի օգնությամբ պետք է ստանան պոդիումային կերպար։ Առաջադրանքի ընթացքում մասնակիցները կարող են օգտագործել Կայուն Մատից ստվերաներկ The One Color Unlimited, աչքերի մատիտ գծաներկ The One High Impact, ադապտիվ երանգային հիմք The One Everlasting Sync, երկարացնող սևաներկ The One Lash Extension, դիմահարդարման ստիկ The One, շուրթերի մատիտ The One։ Տեսնենք, թե ինչպես են տրամադրված մեր այսօրվա մասնակիցները։ Նման մրցույթի երբևիցե չեմ մասնակցել, այս մրցույթին մասնակցեցի, անցա Կիսաեզրափակիչ ու ավելի սենց ոգևորված ուզում եմ շարունակել, իհարկե նաև շատ կուզենամ հաղթել։ Դրամատուրգությունը շատ բարձր է, շատ դրական, պոզիտիվ շրջապատում եմ գտնվում, ընդհանրապես լարվածություն ունեմ, ակնկալում եմ հաճելի ժամանց։ Այս մրցույթը ինձ համար շատ կարևոր է, որովհետև շատ մեծ սիրով մասնակցեցի եւ հուսով եմ հաղթանակ ունենամ, չնայած որ արդեն անցա Կիսաեզրափակիչ, դա արդեն մեծ հաղթանակ է ինձ համար։ Նման մրցույթի երբևէ չեմ մասնակցել, ինձ համար սա առաջին անգամն է։ Ուրախ եմ, որ մասնակցում եմ նման մասշտաբային մրցույթի, ավելի լայն հնարավորություն է ցուցադրելու իմ տաղանդը եւ նաեւ ինչու ոչ նաեւ իմ հնարավորությունները, թե ինչպիսի հնարավորություններ ես ունեմ։ Երբ իմացա ժամանակի մասին, 30 րոպե էր տրվելու, սկզբում մտածում էի, որ չեմ հասնի։ Սակայն դա ինքդ քո ուժերը փորձելու ավելի հավես տարբերակ է, չէ՞ որ սա մրցույթ է։ Տրամադրությունս բարձր է, սպասումներս եւս, այսպես էմոցիաներով լի հաղթանակը կարծում եմ շատ բան կփոխի իմ կյանքում, կհասնեմ գիտացման ավելի բարձր աստիճանի, որը կարծում եմ այս պարագայում, մեր պարագայում շատ կարևոր է։ Մասնակիցները փորձում են հնարավորինս ճիշտ և արագ կատարել աշխատանքը։ Կարծես թե ժամանակը ավարտվում է։ 10 9 8 7 6 5 4 3 2 1 Ստոպ։ Վերջ, այսօրվա 6 մասնակիցները ավարտեցին իրենց աշխատանքը, տեսնենք թե ինչ զգացողություններ ունեցան նրանք։
Արդեն ավարտել եմ աշխատանքս, շատ անբացատրելի, բայց հաճելի լարվածություն կար, որը միջև հիմա դեռ չի անցել, չնայած արդեն վերջացրել ենք։ Շատ հաճելի հետաքրքիր մրցակցություն էր, ամենակարևորը առողջ մրցակցություն էր, ընդհանրապես լարվածություն չկար, քանի որ մթնոլորտը շատ դրական էր և պոզիտիվ։ Ընթացքը շատ հետաքրքիր էր, ունեցա շատ լավոր, ձեր բերեցի նոր ընկերներ, ինչի համար շատ ուրախ եմ։ Բավականին հետաքրքիր էր, ինձ համար մի նոր փուլ էր, որ ծանոթացա շատ լավ ու շատ հետաքրքիր մարդկանց հետ։ Բավականին հաճելի ժամանակ անցկացրեցինք, շատ կարճ էր ժամանակը, միևնույն ժամանակ շատ հետաքրքիր։ Սկզբում լարվածությունը մեծ էր, որը կարծում եմ բնական է, քանի որ աշխատանքը գնահատում էր ոլորտի լավագույն մասնագետներից։ Բոլոր մասնակիցներին մաղթում եմ հաջողություն, հուսով եմ կտեսնեմ բոլորին մյուս փուլում։ Այսօրվա առաջադրանքը մասնակիցները կատարեցին բավականին լավ, առաջադրանքը ամբողջությամբ ընկալվել էր և հասկացվել էր, նյութերը օգտագործել էին լիարժեք, գնահատելիս ես այսօր նայել եմ հատուկ տեխնիկային մաքրությանը և գունային համադրությանը և նաև ինչպես ասեցի արդեն, ինչպես են նյութերի օգտագործումը, այսինքն կատարյալ է եղել թե ոչ։ Քանի որ ժյուրի անդամները բոլորը պրոֆեսիոնալ են, մեյքափ արտիստներ են անունով, ինձ շատ դժվար էր տենց մանրակրկիտ բաներ ասել, չգիտեմ, սիրուն էր, ճիշտ էր գրած և այլն ես չեմ հասկանում, ես տեսնում եմ աշխատանքը քնթի է, թե ոչ։ Սիրով հետևում էի աշխատանքներին և պետք է ասեմ, որ կային և լավ և վատ աշխատանքներ, արդյունքները կտեսնեք փոքր ուշ։ Չմոռանաս, որ դու ևս կարող ես քվեարկել քո սիրելի դիմահարդարի օգտին, օգնելով նրան հայտնվել հաջորդ փուլում։ Ձայների 80% տալիս է ժյուրին, իսկ 20% օնլայն քվեարկությունը։ Քվեարկելու համար անցիր հղումով և ընտրիր քեզ ամենաշատը դուր եկած աշխատանքը։ Շտապիր, քվեարկությունը հասանելի է ընդամենը 24 ժամ։